Իսկ դու արդեն որոշել ես, թե որ երկրներ պիտի այցելես 2025 թվականին։ Եթե դու էլ ես հոգնել օրեր շարունակ հարցումների անպատասխան մնալուց, դիմիր Travel with N տուրիստական գործակալություն, սպասեցնել չեն տա, անմիջապես կստանաս լավագույն առաջարկները, տուրփաթեթներ, ավիատոմսեր, հյուրանոցների լայն ընտրանի, էքսկուրսիաներ, սոցփաթեթի սպասարկում եւ ամենակարևորը՝ 24/7 ձևաչափով բարեհամբույր սպասարկում։ Travel with N 095 89 20 48 Բարև ձեզ հարգելի հեռուստատիտողներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս բան ես զրուցում քաղաքագետ Ստեփան Դանելյանը, շնորհակալ եմ պարոն Դանելյան, մեր հավերնությունն համար։ Իրանի մեր տարածաշրջանում բավական եռուն իրավիճակ է եւ Թրամփը, որը խոստացել էր խաղաղություն հաստատել իր նախագահ դառնալուց հետո Միացյալ Նահանգների, դեռ որ նոր պատերազմների մասին է խոսում եւ հայտարարվեց, որ մինչև սեպտեմբեր Իրանին ժամանակ են տալիս կամ գալ համաձայնություն կամ ընդունել Միացյալ Նահանգների պահանջները կամ Իրանը կստանա այնպիսի հարված, որը այսքան ժամանակ չի ստացել։ Այդ հայտարարությունից հետո Հնդկական օվկիանոսում ամերիկյան ռազմաբազաներում հայտնվում են նոր տիպի ինքնաթիռներ, ռմբակոծիչներ ամերիկյան, ռազմանավերն են մոտենում ավելի շատ Իրանի սահմանին եւ նաեւ լիցքավորվող մեքենաներ, 10 մեքենա, որոնք այդ մոտ 3000-ից ավել կիլոմետր է, որոնք պետք է ռմբակոծեն եւ լիցքավորեն։ Հիմա այս ամեն ինչը խոսում է այն մասին, որ մեզ բարդ ժամանակներ են մոտենում։ Իրանն էլ կարծեք թե այդքան ռեսուրս չունի դիմադրելու, գուցե ունեն, չգիտեմ, բայց վերջին անգամ որ ես եղել եմ Իրանում անցյալ տարվա դեկտեմբերին, տնտեսական վիճակը բավական ծանր է։ Հանրային դժգոհությունը շատ մեծ է եւ մարդիկ ուղղակի լուծում չեն տեսնում իրենց խնդիրների, իրանական գումարը անդադ արժեզրկվում է, ինչ սպասել։ Իրոք վիճակը բավականին ծանր է եւ բնականաբար մեզ համար շատ կարեւոր, որովհետեւ եթե Իրանում լինեն նման ռմբակոծություններ, նաեւ կլինեն ազգային փոքրամասնությունների ապստամբություն, ապա Իրանը որպես պետություն կարող է կազմալուծվել։ Ես կարծում եմ, իրոք լուրջ է եւ իրոք հարվածելու հնարավորություններ կան, հնարավոր են, որովհետեւ իրավիճակը տեսեք որն է, եթե Իրանը միջուկային զենք արդեն ստեղծի, ապա դա նշանակում է եւ Թուրքիան է աշխատում այդ ուղղությամբ եւ Եգիպտոսը եւ Սաուդյան Արաբիան եւ նույնիսկ հիմա արդեն Շվեդիան է սկսել խոսել միջուկային զենք ունենալու մասին, որի ծրագիրը իրենք փորձել են սկսել դեռևս 1946 թվականին որպես նեյտրալ երկիր, Շվեդիայում համարում են, որ իրենց նեյտրալության ապահովման լավագույն միջոցը միջուկային զենքն է։ Այսինքն Իրանը սա մի բարոմետր է եւ եթե Իրանը ստեղծի միջուկային զենքը, ապա ամբողջ աշխարհում իրավիճակը կտրուկ կփոխվի, այսինքն աշխարհը կդառնա արդեն միջուկային երկիր։ Եվ այս առումով ես կարծում եմ Իրանին հարվածներ կարող է լինել եւ որքանով ասում են մասնագետները լուրջ, խնդիրը հետեւյալն է։ Իրանը արդեն 60%-ով կարողանում է հարստացնել միջուկային բաներ, իսկ դա նշանակում է, որ 60-ից 92-93% հասնելը բավականին կարճ ժամանակ է, տեխնիկայի հարց է։ Չնայած դա էլ բավական չի, որտեղ հիմնական խնդիրը, որքանով մասնագետներն են ասում, ես մասնագետ չեմ, այդ լիցքը, որը պետք է այդ պրոցեսը սկսվի միջուկային ռումբում, այդ դրա վրա նույնպես 1 տարի ու կես ժամանակ է պետք լինելու։ Հիմա խնդիրը հետեւյալն է. Իրանը արդյոք պատրաստ է գնալ բանակցությունների, թե չէ։ Իրանը միջև այդ ասում են, որ իրենք ուղղակի բանակցությունների չեն գնա, բայց միջնորդավորված կլինի եւ նաեւ հայտարարեցին, որպես միջնորդներ տեսնում են Ռուսաստանը եւ Չինաստանը, բայց հիմա արդեն Թրամփը հայտարարեց, որ ուղղակիորեն բանակցություններ են գնալու շատ բարձր մակարդակով Օմանում։ Եվ Իրանը հայտարարեց, որ իրենք երբեք միջուկային զենք չեն ունենալու։ Այսինքն հույս կա, որ այդ բանակցությունները ինչ-որ արդյունքի կբերեն եւ Իրանի տեսակետը այն է, որ խնդիրը ոչ միայն միջուկային զենքն է, այլ նաեւ իրենց պարտադրում են բալիստիկ զենքերի այդ արտադրությունը ինչ-որ ձևի սահմանափակել,
եւ պրոքսիների հարցն է, հա, Հեզբոլա, Եմենում, Հուսիներ եւ այլն, այսինքն իրենց հետ նույնպես ինչ որ հարաբերությունները խզում լինի եւ Իրանը համարում են, որ իրենցից չափազանց շատ բան են պահանջում, ոչ միայն միջուկային ծրագիրն է, եւ նաեւ եթե ամբողջ աշխարհը հիմա զինվում է, Իրանը պետք է չզինվի, հա, այսինքն դեռ միայն միջուկային ծրագիրը չի, բայց բոլոր դեպքերում Իրանը հասկանում է, որ վիճակը իրոք շատ լուրջ է եւ գնում են քայլերի բանակցությունների, այս առումով ես կարծում եմ շատ դրական է եւ մեզ համար է դրական, որ ինչ որ ձևի խաղաղության շուրջ համաձայնության կգան, այսինքն ինչ որ ձևի լուծումներ կգտնեն, որովհետեւ եթե բանակցում են եւ համաձայնության են գալի, արդեն տեղ սկսում է մոնիտորինգի խնդիրը, այսինքն գալու են միջազգային մասնագետներ, մոնիտորինգ են անելու հայտ, որտեղ այդ միջուկային օբյեկտները կան, ցենտրիֆուգաները կան եւ եթե կա 60% հարստահարված ուրան, ապա այդ ուրանը պետք է հանձնեն ըստ տրամաբանության նախկին փորձից ելնելով, դա պետք է հանձնեն Ռուսաստանին։ Սա է վիճակը եւ հույս կա, ես հույս ունեմ, որ այնուամենայնիվ ինչ որ համաձայնության կգան եւ դա մեզ համար լավ նորություն է։ Եթե չգան համաձայնության, ինչ է դա նշանակում մեզ հետևանքների։ Եթե չգան համաձայնության, դա նշանակում է Իրանին իրոք կարող են լինել հարվածներ եւ համապատասխան ռումբեր կան, որոնք շատ խորքային մոտ մի 60 մետր խորությամբ կարողանում են ոչնչացնել, նույնիսկ երկրաշարժեր փոքր կարող են լինել եւ դեռ ամեն ինչը կոչնչանա, ինչ որ գետնի տակ է գտնվում եւ դա ամենավտանգավորը չի, վտանգավոր այն է, որ նույն Պակիստանում բելուչների խմբեր կան, որոնց հետ աշխատում են Ադրբեջանի անջատողականների խմբեր կան, քրդերի որոշակի կազմակերպությունների հետ են աշխատում, դա նշանակում է Իրանում կսկսվի ապստամբություն, այսինքն Իրանը փլուզման եզրին կարող է հայտնվել, հաշվի առնելով հենց սոցիալական վիճակը, հաշվի առնելով այդ դժգոհությունները եւ եթե Իրանը փլուզվի որպես երկիր, դա արդեն շատ լուրջ հետևանքներ կունենա ամբողջ առանց միջանցքը հանձնելու մեր հարավային հատվածում էլ կունենանք էլի ադրբեջանական միավոր։ Ադրբեջանական միավոր կունենանք Ադրբեջանի կողքը դեպի Թուրքիա մի 7-8 միլիոնանոց քրդական քրդերը կան, քրդերը հարևաններն են Թուրքիայում, եթե քրդական ինքնավարություն ստեղծվի, ապա բնականաբար կակտիվանան Թուրքիայի քրդերը, նայեք, եթե 2-2.5 միլիոն քրդերը Թուրքիային անհանգստացնում են Սիրիայի հյուսիսում, ապա պատկերացրեք մի 7-8 միլիոն արդեն Իրանի, բայց այս տեսակետն ասում են դե աշխարհի վերջին գոնե մոտ 100 տարում, հա, 45 թվականից հետո շատ քիչ պետություններ են փլուզվել, ավելի շատ գաղութային պետություններ են ազատագրվել, բայց եթե պետությունը կա ՄԱԿ-ով ՄԱԿ-ի անդամ պետություն է, ապա այդ պետության փլուզումը շատ դժվար է պատկերացնել։ Ես համաձայն եմ։ Ինչքանով է հավանական, որ Իրանը փլուզվի, այսինքն նոր միավորներ առաջանան։ Նույն Իրաքը ներողություն, ամերիկյան օկուպացիայից հետո ստեղծվեց քրդական ինքնավարություն, բայց երբ 17 թվականին քրդերը անկախության հանրայքը արեցին, նույն Միացյալ Նահանգները դեմ էին դրան եւ էլի ստիպեցին պահել Իրաքի տարածքային ամբողջականությունը։ Աշխարհը փոխվում է։ Առաջին համաշխարհային պատերազմից հետո եւ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո շատերի կարծիքով երկրորդ համաշխարհայինը առաջինի ուղղակի շարունակությունն էր, կիսատ գործերը շարունակվել է։ Դա նոր ազգային պետությունների ստեղծման փուլն էր եւ բնականաբար ազգային պետություններ են ստեղծվում եւ նաեւ ինքնավարության խնդիրներ դրված, հա։ Հիմա իրավիճակը փոխվում է, հիմա արդեն նոր գերպետությունների խնդիրն է առաջանում, այսինքն աշխարհը ոչ թե ինչ որ համաձայնության շուրջ է լինում, իսկ որ սկզբունքների շուրջ, այլ հզոր պետությունները միմյանց հետ պայմանավորվում են եւ նոր զոնաների են բաժանում։ Դա ինչ է նշանակում, դա նշանակում է մյուս երկրների սուվերենության աստիճանը իջնում է, իսկ իջնում է տարբեր ձևեր, կարող են ընդհանրապես կորցնել սուվերենության աստիճանը, կարող է դրանք նվազեն ուղղակիորեն եւ հիմա աշխարհի այդ փուլը, որը սկսվել էր առաջին համաշխարհային պատերազմից հետո շարունակվել երկրորդից, այդ աշխարհը արդեն չկա, հիմա նոր սկզբունքներ կլինեն, այդ սկզբունքները արդեն ուժի վրա են հիմնված եւ մեծ երկրները պայմանավորվում են, փոքր երկրները ենթարկվում են, փոքր երկրները կարող են նույնիսկ կորցնել իրենց նորից են կրկնում սուվերենությունը։ Նույնիսկ Դանիան պատրաստվում է կորցնել Գրենլանդիան։
նու ենթադրվում է որ կկորցնի արդեն Ինչպես- բանակցություններ կարծեք թե գնում են Կանադան Թրամփը հայտարարում էր 51-րդ նահանգ, հիմա նոր վարչապետ է, շատ ուժեղ վարչապետ է Կանադայում, որը ասում է, գիտեք ինչ, հիմա Միացյալ Նահանգները եթե չուզում գերտերություն լինել, համախմբեք իմ շուրջը, ես եմ լինելու հաջորդ գերտերությունը, հա։ Սան կարող են ուղղակի խոսքեր են թվում, բայց սա լուրջ process-ներ են, լուրջ գործընթացներ են, եւ ապագայում ինչ կլինի, շատ մեծ հարցականներով է, որտեղ այն աշխարհը, որը կար սառը պատերազմի ժամանակ եւ յետ սառը պատերազմի, այդ աշխարհը այլևս գոյություն չունի։ Եվ այն սկզբունքները, որոնք կային, որի հիման վրա այդ նոր պետություններ են առաջանում, ազգային ինքնավարություններ են ստեղծվում, հիմա այդ process-ը հետ է գնում։ Հիմա պարոն Դանելյան մի այսպեսի հայտնի անեկդոտ կար կարծեմ դուք էլ պիտի իմանաք դրա մասին եւ կարծեք թե այդ անեկդոտի կրկնությունն է հիմա աշխարհում եւ պատկապես մեզ մոտ ասում է Աստված վերևից նայում է երկրագնդին եւ տեսնում է բոլորը զինվում են իրանցիներն են ինչ որ զենքեր պատրաստում ամերիկացիներն են պատերազմի պատրաստում ռուսներն են ինչ որտեղ կռվում եւ նայում է որ միայն Հայաստանում է բան մարդիկ դրսերում խորոված քյաբաբ քեֆ ուրախություն են անում հիմա սա անեկդոտային կրկնություն է աշխարհում բոլորը ինչ որ process-ների են պատրաստում եւ միայն Նիկոլ Փաշինյանն է որ հեծանիվ է վարում առաջարկում է մարդկանց հեծանիվ վարելու process-ին միանալ հա միայն մենք ենք քեֆ ուրախության մեջ բայց ոնց որ ով որ այս այն պետությունները որոնք այս դժվար անցումային փուլերում որոշում են քեֆ ուրախության մեջ լինել ոնց որ ավարտը ամենածանրը իրենց համար է լինում ճիշտ եմ հասկանում Հիմա Հայաստանը ծիծաղելու է դա, բայց որոշել է Եվրոմիության ինտեգրվի Եվրոմիությանը, հա, եւ նաեւ նախագահ ունենք մեզ, շատերը անունը չգիտեն, որը ստորագրել է այդ Եվրոմիության հետ ինտեգրման ինչ որ օրենք է ինչ է, հա։ Ու մենք որոշել ենք գնալ ինչ որ զույգի թաղման հարսանիքի որի թաղումն է հետո Դու սա նույն բանն է, որ 1988-89 թվականին մտել ենթադրենք Բուլղարիան որոշում կայացրել, որ իրենք մտնելու են Խորհրդային Միության կազմում, հա։ Հիմա սա զավեշտալի վիճակ է, բայց այդ զավեշտալի վիճակ ունի իր պատճառները, հա, ամեն աբսուրդ ինչ որ պատճառ ունի։ Աբսուրդը նրա մեջ է, որ այս Հայաստանի գործող իշխանությունը իրենք գիծ են վերցրել ինչպես ժամանակին Սաակաշվիլին եւ այլն, որ իրենք գնում են դեպի Եվրոպական միություն։ Եվ հիմա իրենք եթե փաստեն, որ դա այդ ամեն ինչը սուտ էր, իրենց ամեն ինչ աշխարհը հայացքը եւ այլն, որի վրա իրենք կառուցել են իրենց քաղաքականությունը, փլուզվում է։ Հիմա որպես այդ փլուզումը չլինի, գնում է իմիտացիան, որ կարևոր չի ինչ է կատարվում, մենք մեր գիծը տանում ենք, դա դրա վրա հիվանդությունների տեսություններ կան, շիզոֆրենիայի, երբ որ մարդը տեսնում է աշխարհը այլ է, իր պատկերացումները ուրիշ է, ինքը կամ պետքա ինչ որ բանի մեջ է իրականություն ընդունի կամ իր իրականությունը հա կամ իրականություն ընդունի կամ իրականությունից հրաժարվի իր իրականությունը ընդունի եւ շարունակի դա շիզոֆրենիայի տեսակ է եւ ողբերգությունն այն է որ Հայաստանում իշխանություն է որը իր շիզոֆրենիայի պատճառով մենք կորուստներ ենք ունեցել եւ շիզոֆրենիան շարունակում է բայց նաեւ ուրիշ ավելի վտանգավոր պահ կա որովհետեւ լավ եթե մենք ունենք շիզոֆրենիկ իշխանություն որը չի կարողանում հրաժարվել իր ֆոբիաներից եւ իր պատկերացումներից ապա դիմացը մենք ինչ ունենք այսինքն ինչ քաղաքական ուժեր կան որոնք հանրությանը ինչ են առաջարկում բացի նրանից որ մերժիր Նիկոլին ինչպես ժամանակին մերժիր առաջարկ կա գնան գրավեք Բեռլինը Գյումրի ընտրությունները նման առաջարկ Հա, եւ հիմա բոլորը զբաղված են Գյումրի ընտրություններով եւ աշխարհը չկա, աշխարհում ինչ որ բաներ են կատարվում, դա մեզ չի վերաբերվում։ Լավ, ես հասկանում եմ ձեր մտահոգությունները, որ ոչ միայն իշխանությունները իհարկե շիզոֆրենիկ են, իշխանությունները իհարկե աշխարհում եղած իրականության հետ կապ չունեն, բայց այո, համաձայն եմ նաեւ ձեր մտքին, որ կարծեք թե առնվազն ընդդիմության զգալի մասն էլ իրականության հետ կապ չունի։ Եվ ժողովուրդը հիմա ինչ պիտի անի, լավ, մարդիկ նայում են ասում են լավ, էս է քաղաքական առաջարկը։ Միշտ այդ հարցադրումը, որ ժողովուրդը ինչ պետք է անի, ժողովուրդը պետք է խելք հավաքի եւ այլն, իմ համար դա Ոնց լավ էլ խելքով է։ դա
Չէ, կարևոր չէ ժողովուրդը խելքով է թե խելքով չի։ Հարցն է, որ ժողովուրդը երբեք որևէ երկրում հարց չի լուծում։ Ժողովուրդը լուծում է հարց, երբ որ լինում է առաջնորդություն, որը այս ժողովրդի նույնիսկ ցանկությունները կամ իրականությունը, որը կա ժողովրդին բացատրելու, ինքը դա մոդելավորում է, ժողովրդին բացատրում է եւ ունենում է առաջնորդություն։ Հիմա եթե այդ առաջնորդությունը չկա, կա մի շիզոֆրենիկ իշխանություն, իր շիզոֆրենիկ ղեկավարի հետ, Եվ կան մարդիկ, որոնք այս շիզոֆրենիկին փորձում են հակադրվել եւ իրենք էլ մտնում են բնականաբար շիզոֆրենիայի դաշտ, որովհետեւ եթե դու քո քաղաքականությունը կառուցում ես օպոնենտը շիզոֆրենիկ, այսինքն դու ես մտնում այդ նույն դաշտի մեջ։ Տեսեք, սրա абսուրդ բոլոր հայտարարությունները իրական Հայաստան եւ այլն։ Հիմա նայեք, եթե մենք նստենք սկսենք քննարկել իր այդ տեսությունը եւ քննադատել, մենք էլ ենք դառնում շիզոֆրենիկ, որովհետեւ մենք քննադատում ենք մի բան, որը անիմաստ է քննադատելը։ Հիմա եթե սա ասում եմ, մենք գնում ենք Եվրոմիություն, մենք խոսենք, գիտեք ինչ абսուրդ է, հա, հիմա Եվրոմիություն գնալ ու փորձենք բացատրել, որ դա ինչու է абսուրդ, մենք абսուրդի մեջ ենք մտնում, որովհետեւ անտրամաբանական բանը, որ ուզում ես բացատրես անտրամաբանական է, դու նաև ինչ-որ ձևի լեգիտիմացնում ես դրան։ Այսինքն այո, այս վիճակն է մեզ մոտ։ Եվ ելքեր Նայեք, ելքը որը կարող է լինել, հիմա տեսեք, վերցնենք, վերադառնանք Գյումրիի ընտրություններին, չէ՞։ 5 կուսակցություն ասեմ, թե ինչ ասեմ, հա, 5 քաղաքական ուժ, լավ քաղաքականն էլ անենք, ուժ ասենք, հա, որ 5 ուժ անցել է Գյումրի ավագանի։ Եվ այդ պատկերը կարող է լինել մեզ մոտ 2026 թվականին։ Հիմա այդ 5 ուժերից մի ուժը իշխանությունն է, որը հավաքել ամենաշատ ձայնը, 3 ուժ կամ ուղակի կամ անուղակի ձևի Գյումրիում կլանավորված կլանային համակարգ են, այսինքն կամ ինչ-որ մեկը կլանի հետ դաշինք է կնքել։ Եվ կա մի քաղաքական ուժ, որը իհարկե քիչ ձայներ հավաքեց, բայց անցավ ավագանի, Մայր Հայաստանը, որը որևէ կլանի վրա չի հիմնվել, եւ որը քաղաքական տրամաբանություն է առաջարկել։ Այսինքն քաղաքական տրամաբանությունը զարգացման ծրագիրն է, այսինքն ինչպես կարելի է զարգացնել Գյումրին, հետագայում նաև Հայաստան, այսինքն քաղաքականություն նշանակում է նախաձեռնողական լինել։ Եվ ըստ էության կա մի իշխանության ներկայացուցիչ եւ կա քաղաքական երկրորդ ուժը որպես ընդդիմություն։ Հիմա այս կլանային համակարգը դա բնորոշ է ոչ միայն Գյումրիին, այլ բնորոշ է ամբողջ Հայաստանին, շրջաններին, չէ։ Երբ որ մենք խոսում ենք քրեա օլիգարխիկ համակարգի մասին, որը գոյություն ուներ մինչև 2018 թվականը, ինչ էր դրա իմաստը։ Դրա իմաստը հետևյալն էր. ցանկացած քաղաքական ուժ նպատակ ուներ հավաքել շատ ձայներ, հա, կամ իշխանության գալ, կամ հա, ավելի շատ ձայներ ինչպես կարող ես հավաքել։ Դու մտնում ես հարաբերությունների մեջ այն մարդկանց եւ այն խմբերի հետ, որոնք կարող են ձայներ բերել։ Կարևոր չի ինչ եղանակով, առնելով, փող բաժանելով, տեղերում իրանց հեղինակությունով, իրենց ազդեցությամբ, տնտեսական եւ այլն, հա, եւ ոչ միայն տեղերում, այլ նաեւ համապետական բիզնես շրջանակներ, օլիգարխները։ Եթե դու իրենց հիման վրա բերում ես ձայն, դու իրենց նաեւ շահերը պետք է հաշվի առնես։ Դա նշանակում է ստեղծել քրեա օլիգարխիկ համակարգ։ Ես մեծ վտանգ եմ տեսնում, որ 2026 թվականին քրեա օլիգարխիկ համակարգը կարա վերականգնվի, որովհետև հիմքում նորից դրված է ով ավելի շատ ձայն կբերի։ Այսինքն Գյումրիում տեսանք, որ ձայն բերողները նրանք էլ որ տեղերում ունեն ազդեցություն։ Բայց ասում են Գյումրին իր առանձնահատկությունն ունի եւ իրականում այդպես է։ Գյումրին Այսինքն այն կլանային մթնոլորտը, որ կա Գյումրիում, չկա ուրիշ քաղաքներում։ Համաձայն եմ, բայց մյուս քաղաքներում կան մարդիկ, որոնք հեղինակություններ են իրեն բիզնես հնարավորություններով, իրենց մեծ գերդաստանով, իրենց եւ այլն, հա, որովհետեւ փոքր տեղերում ընտրում են անձերին, այլ ոչ թե քաղաքական ուժերին, հա, այնտեղ խոստումներ են լինում, մեկինես ինչ կտա։ Դե նույնը Փարաքարում կրկնվեց։ Ահա, այսինքն առաջին 55% ստացած անձը լրագրող իրեն հարցնում է. դուք պատկերացնում եք համագործակցություն ՔՊ-ի հետ, ինքը համագործակցություն բառը հասկանում է, որ ՔՊ-ին տեղ կուղարկի, նրանք կգնան կգան, այսինքն ջուր բերելու կուղարկի, այսինքն մարդ լրիվ ապակաղակական է։ Սա է վիճակը։ Հիմա եթե մենք քննարկում ենք այն հարցը, իսկ բա ինչ անել, առաջի հերթին Հայաստանում պետք է լինեն իրոք քաղաքական ուժեր, որոնք քաղաքական տրամաբանությամբ են գործում, եւ նաեւ հանրությանը կարող են բացատրել, որ գիտեք ինչ, այս
կլանային համակարգի մեջ մտնելով կամ հեղինակությունների մեջ մտնելով Հայաստանը ապագա չի ունենալու, դա անցած փուլ է եւ մարդիկ պետք է հասկանան, որ իրենք պետք է քաղաքական ընտրություն կատարեն, իսկ քաղաքական ընտրությունը ինչ է, քաղաքական ընտրությունը ապագայի նախագծերն են, չէ, որովհետեւ ինչ է ընտրություն, տարբեր քաղաքական ուժեր գալիս են ասում են ես այսպիսի Հայաստան եմ տեսնում, այսպիսի զարգացման հնարավորություն կա, աշխարհում այս Պարոն Դանիելյան, համաձայն եմ ձեզ հետ, բայց հիմա ժողովուրդը ասում է, լավ, Նիկոլն էլ եկավ, ասեց Արցախը Հայաստանը եւ վերջ, հետո գնաց հանձնեց Արցախ։ Հիմա ծրագիրը, այսինքն քաղաքական դաշտը պետք է ընդունել, որ այնքան է ապականվել, որ հիմա լավ, նույն Գյումրի օրինակով նայենք։ Լավագույն ծրագիրը վստահաբար ներկայացրել է Մայր Հայաստանը։ Ոչ այն պատճառով, որ մենք ոնց որ պես հարազատ միավորա, որը ներկայացնում ենք, այլ անկեղծ մարդը զարգացման հստակ ծրագիր էր ներկայացրել։ Բայց չստացավ այդ կարգի հաջողություն։ Այսինքն մարդկանց զարգացում պետք չի, մարդկանց ավելի շատ ընտրողներին կարծեք թե ավելի շատ պետք է թե ով է ավելի գեղեցիկ խոսում, ով է ցիտատներ անում, իրենց համայնքում իրենք ում հետ կարող են խնդիր ունենալ ապագայում։ Սա ավելի շատ է մտահոգում։ Որտեւ ասում են, լավ, դուք Երևան, ես այս բան մտահոգությունները 2021-ի ընտրություններին եմ տեսել, երբ օրինակ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի թիմում կային մարդիկ, չնայած բոլոր թիմերում կային, բայց այդ թիմում էլ կային մարդիկ, որոնք մարզերում այդքան էլ թվում է թե հեղինակավոր էին, բայց ավելի շատ բացական իմաստով նրանք աղքին իշխանության ներկայացուցիչներ էին, ինչ որ բադ գործեր ունեին արված եւ դա ժողովուրդը հետեւյալ ասել լավ, ասենք լավ, մենք ասենք հավանում ենք Քոչարյանին։ Բայց մենք Քոչարյանին չենք տենալու, չէ՞, ասենք մենք տենալու ենք մեր մարզի այսինչ մարդուն, որը լավ չեն վերաբերվում։ Այս մտահոգությունը ժողովրդին կամ լավ են վերաբերվում ենթադրենք, հա։ Սա ոնց պետք է մարդկանց հասցնել, որ եւ ոնց պետք է այդ գիտակցում մարդիկ նաեւ ունենան, որ իրենք պետք է համապետական տրամաբանությամբ դա են process-ները։ Ուրեմն պետք է բացատրվի եւ մարդկանց եւ պետք է բացատրվի տեղային հեղինակություններին, որովհետեւ մի բան է, երբ որ Գյումրի ընտրությունն է լինում կամ Վանաձորի ընտրությունն է լինում կամ Կապանի ընտրությունն է լինում, մի բան է, երբ որ համապետական ընտրությունն է լինում, որովհետեւ երբ որ համապետական ընտրությունն է լինում, այդ տեղերի տարբեր միավորները, որոնք տեղերում կարող են ձայն հավաքել, իրանք էլ պետք է տեսնեն համապետական ծրագիր, հա, նույն այդ տեղային հեղինակությունները նույնպես իրենց հետ պետք է աշխատվել եւ ցույց տալ, որ դուք գիտեք ինչ բացի տեղային խնդիրներից, նաեւ զարգացման հարցեր գոյություն ունեն եւ երբ որ առաջարկում է ծրագիր, գաղափար, ապա բնականաբար ես կարծում եմ նաեւ այդ տեղային ֆեոդալները, հեղինակությունները կարող են մտնել այդ տանիքի տակ զարգացման ծրագրի տրամաբանության մեջ, որովհետեւ նաեւ իրենց հետ է պետք աշխատել։ Բան դառնում է, ես հիշում եմ մեր եթերներից մեկի ժամանակ պարոն Բոզյանը 3 օր եթերին կար, այսպեսի գաղափար կար եւ ես գալիս եմ դրան ոնց որ թե դա լավագույն լուծումը կարող է լինել։ Այն մարզպետների ընտրության համակարգը ոչ թե նշանակում մարզային կոպիտ ասած խորհրդարանի, որը ինչ որ ձեւ մաղ կարող է հանդիսանալ։ Համաձայն եք թե չէ։ Ոնց որ ավելի արդիականանալ, որ process-ները մարզերում ինչ որ ձև գեներացվեն, այնտեղ մաղվեն, մարդիկ առանձնանան, քաղաքական ուժերը նաև հետաքրքրություն ունենան, հա, մասնակցելու դրանց, որովհետև ամեն քաղաքական ուժ չի օրինակ ուզենա փոքր համայնքի ընտրությունների մա, որովհետև դա ռեսուրսներ է տանելու, օգուտը շատ քիչ է լինելու։ Ես կարծում եմ, որ մեծագույն հանցագործություններ այս սահմանադրությունը, որը 15 թվականին ընդունվեց, այսինքն մենք չունենալով կայացած քաղաքական ուժեր, գնացինք պարլամենտական կառավարման երկրի մոդելին, այսինքն պարլամենտական կառավարման մոդելում դու կախվածություն մեջ ես մտնում հենց այդ ֆեոդալական տեղերում ֆեոդալների հետ։ Եթե դու ունենում ես արդեն կիսանախագահական կամ նախագահական, ուժեղ նախագահական երկիր, ապա նախագահի ընտրությունների ժամանակ դա արդեն ֆեոդալների ընտրություն չի։ Այստեղ կա ուժեղ անձ, որը կարողանում է զսպել այդ բոլոր ուժերին։ Եվ նախագահին ընտրելով մարդիկ ընտրում են արդեն ոչ թե քաղաքական ուժ, այլ քաղաքական ֆիգուր, որը ինչ-որ գաղափար է իրենից ներկայացնում։ Ես կարծում եմ, չնայած սա 2026 թվականի խնդիր չի, բայց այնուամենայնիվ ապագայում մենք պետք է վերադառնանք նախագահական կառավարման, ունենանք ուժեղ նախագահ եւ նույն պատերազմը 20 թվականին ցույց տվեց, որ եթե մենք ունենայինք նախագահական կառավարման երկիր, պատերազմական վիճակի մեջ գտնվող երկրները ավելի
լավ են կարողանում մոբիլիզացվել, կառավարման համակարգը ավելի կայուն է լինում եւ կա լինի նաեւ պատասխանատու շատ կոնկրետ մարդ, որը պատասխանատու է, որովհետեւ մեր մոտ պատերազմում պարզ չէր ով էր պատասխանատու։ Պարզես Նիկոլաշն մոդերատոր է։ Հա, գլխավոր շտաբի պետն է, պաշտպանության նախարարն է, վարչապետն է, վարչապետը ինչ գործ ուներ բանակի կառավարման հետ ըստ սահմանադրության, եթե Հայաստանը պատերազմական վիճակում չի Հետո ուրիշ գտնվում։ բան կա, պարոն Դանիելյան, այստեղ համակարգը համաձայն եմ ձեզ, այնպես է ձևավորված սահմանադրությամբ 2015 թվականին, որ օրինակ մի վարչապետի հրաժարականի հասնելով ամբողջ մոդելը պետք է քանդես։ Պետք է խորհրդարանը ծրվի, պետք է չգիտեմ երկու անգամ վարչապետ չընտրվի խորհրդարանում։ Իսկ սա երկարաժամկետ ճգնաժամ է առաջացնում։ Այնինչ օրինակ նախագահական համակարգում նախագահը հրաժարական տվեց, խորհրդարանը իր տեղում է եւ կարող է կազմակերպել ընտրություններ։ Եվ կառավարությունն է իր տեղում, այսինքն հիմա համ կառավարությունը պետք է հրաժարական տա, համ խորհրդարանը պետք է ծրվի, համ վարչապետը պետք է հրաժարական տա, նոր մի մարդուց ազատվես։ Մենք պետք է երկու համապետական ընտրություն ունենանք նախագահի եւ վարչապետի։ Հայաստանի համար ամենատրամաբանական եւ արդյունավետ եւ կայուն վիճակը դա նախագահական կառավարման մոդելն էր։ Հիմա 26 թվականին բնականաբար մենք չենք հասնի։ Առավել եւս, եթե հիմա սահմանադրություն փոխենք, մենք մտնում ենք այն բանի մեջ, հա, Ադրբեջանի պահանջը կատարել չկատարելու տրամաբանության մեջ։ Վիճակը իրոք շատ ծանր է եւ ես կարծում եմ մարդկանց հետ, հանրության հետ պետք է խոսել, որովհետեւ եթե մենք նայում ենք մամուլը եւ այլն, տեսնում ենք, որ անդադ հանրության ապակողնորոշման գործընթաց է գնում, ոչ թե բացատրական ինչ որ ուղղություն տանելու, սա շատ կարեւոր խնդիր է։ Եվ այդ տարբեր ուժերը, որոնք իրենց շահերով են շարժվում, հանրությանը խաբում են, ապակայունացնում են, հիմա հերթական անգամ խոսում են ինչ-որ impeachment կազմակերպելու մասին, հա, այսինքն երկու անգամ փորձել են կազմակերպել։ Հիմա երրորդ անգամ են փորձում կազմակերպել։ Երբ որ հարց է տալի, իսկ դուք վերլուծել եք այն երկու անգամ ինչի չստացվեց եւ ինչի հիմա կարող է ստացվի, հա։ Այսինքն ձեր առաջարկը ինչն է։ Մենք տեսնում ենք, որ հերթական անգամ ինչ-որ մարազմատիկ խնդիր է բերվում օրակարգ, որը որևէ լուծում չի կարող ունենալ։ Չէ, ընդ որում դա բերվում է մի ֆրակցիայի հետ փոխկապակցած մարդկանց կողմից, որոնք մի մարդուն Գրիգորյանի չեն կարողանում համոզել, որ ընդդիմության է քվեարկել, հələ չպարզ չի քվեարկել, թե չէ։ Մյուս կողմից լավ ինչ խնդիր են լուծում դրանով։ Այդ իմպիչմենտի թեման էլի դաշտ բերելով։ Քաղաքական առումով լուրջ Գիտեմ, բան չունեն անելու դրանով են զբաղվում։ Այսինքն սենց մի եթե դու ասելիք չունես եւ ուզում ես քաղաքական դաշտում մնալ, մի բան ասա, մի բան նախաձեռնի։ Կարևորը որ դու օրակարգ ես ձևավորում, կարևորը որ քու շուրջը խոսակցություն է լինում, խոսակցությունը դու ես ստանում։ Առավել եւս հիմա մենք տեսնում ենք, որ ճահճային վիճակ է տիրում Հայաստանում մտքի առումով, քաղաքական առումով, եւ այդ ճահիճի մեջ մեկ ինչ որ մի բան է առաջարկում եւ դրա շուրջ խոսակցություն է լինում։ Նայեք, նույն տրամաբանության մեջ ենք, ինչ որ այս իշխանությունն է անում։ Ինքը անելիք չունի, փորձում է օրակարգ ձևավորվի եւ օրենք է ընդունում, որ մենք ինչ որ Եվրոմիություն ենք գնում եւ այլն։ Աղամանները սեղանին չպետք է դնեն։ Կամ աղամանները սեղանին չպետք է դնեն անտիբիոտիկները ինչ որ բաներով, պետք է անեն տոպրակների պատմություն գոյություն ուներ, ծխելա, որ ասենք աշխարհի եվրոպական երկրներ գնում ես, բացօթյա սրճարաններում բոլորը ծխում են եւ այլն, Հայաստանում ինչ որ չի կարելի, այսինքն ինչ որ աբսուրդ օրակարգ են ձևավորվում եւ խոսակցություն են տանում, հա, կենտրոնում են հայտնվում։ Հիմա նույն վիճակում ասենք նման առաջարկներն են արդեն ընդդիմության ինչ որ թևեր, այսինքն նույն աղամանների նման մի նախաձեռնություն է impeachment-ը, հա, երկու անգամ չի ստացվել, երրորդ անգամ ասում ես մի հատ էլ փորձենք։ Ոնց ես անելու, հարց են տալի ինչպես ես անելու, կամ փողոցում մարդիկ ես հավաքելու, հետո ինչ ես անելու։ 20 թվականին փողոցում մարդիկ հայտնվեցին, մտան ազգային ժողով, ծեծեցին ազգային ժողովի նախագահին, մտան կառավարության շենք, չէ, դուխիները վարչապետի օծանելիքները այնտեղ գողացան, մտան որում տարել էին նաև վարչական իրավունքը, որը պարզվեց կեղծ է։ Իրան ուղղակի նվիրել են, ինչ-որ 300 մետր հեռու։ Ահա։ Քննության Հետո մտան այդ առանձնատները, հետո ինչ։ Հետո հաջորդ քայլը որն էր, հա։ Հիմա նորից նման էֆեկտ չի լինել ինչպես 20 թվականին։ Հիմա նորից այդ նույն բանն է, եթե դու սկսես այս թեման քննարկել, նույն տրամաբանության մեջ դու կարաս քննարկես Եվրոմիության մտնելու թեման, հա, աբսուրդ ինչ որ թեմա, որը
ուղղակի մարդ պետք է խելագարվի, դա քննարկի լուրջ, ասի գիտեք ինչ, դա հնարավոր չի, որ ծիծաղելու է, ակնհայտ է, որ հնարավոր չի։ Սա է վիճակը։ Վերջին հարցը պարոն Դանիելյան, երեք լսում էի Նիկոլ Փաշինյանի նախկին թիմակից Հովիկ Աղազարյանի հարցը, մի դրվագ ուղղակի դրա վերաբերյալ հավանականության։ Իր ինֆորմացիայով Նիկոլ Փաշինյանը մոտ օրս հրաժարական է տալու մինչև ապրիլի 15-ը եւ նշանակվել են նոր ընտրություններ։ Որքանով է սա հավանական։ Ну, եթե խելագարության կանխավարկած հանենք, որտեղ ամեն բան հնարավոր է։ Տրամաբանությունը ուշում է կա նման։ Դե ես չգիտեմ, տրամաբանությունը կարող է լինել այն, որ այս գործող վարչապետը, չնայած ինքը որքանով է տրամաբանության մեջ, փորձում է Դամարցի խելագարության իրավիճակը փոփոխությունից ելնելով, հաշվի առնելով, որ Ուկրաինայում ինչ-որ լուծում կա եւ այլն, իրեն ինչ-որ անվտանգության երաշխիքներ են տալի, ինքը գնում է, մյուսները մտնում են վտանգավորության երաշխիքների տակ, իր թիմակիցները, այսինքն այստեղ կարելի է նման մի բան մտածել, բայց որքանով է դա հավանական, որքանով է դա բան, ես բնականաբար իսկ Հովիկ Աղազարյանի եւ Նիկոլ Փաշինյանի մտքերը շատ դժվար է Արդեն ողջունել է, որ Հովիկ Աղազարյանը միտք ունի այդ արդեն առաջընթացն է։ Շնորհակալ եմ պարոն Դանիելյան հետաքրքիր զրույցի համար։ Ես շեշտում զրուցում եմ քաղաքագետ Ստեփան Դանիելյանը, ցտեսություն կհանդիպենք։